Սոսնայի։ Երբ որ մենք այս ամեն ինչը որոշեցինք, ես չգիտեի, որ գալու եմ ու ընկնեմ քո ընտանիքի հոգատար ձեռքերը, որ իրանցից յուրաքանչյուրը իմ համար պատրաստ են լինելու ամեն ինչի։ Այդ մարդիկ նենց են պատրաստվում մեր հարսանիքին, որ դու հասկանում ես, Բելլան իրա ձեռքերով է կարում իմ հարսի շորը։ Կիմա հորքուրը ամեն ինչ կազմակերպել ու լուծել է։ Այդ մարդիկ իրանց կյանքը թողել են, մեր կյանքն են կազմակերպում։ Ու ես չեմ կարա նայեմ իրանց աչքերի մեջ ու հիասթափացնեմ իրանց։ Ու ամենակարևորը, Սոս, ես չգիտեի, որ դու ես այսքան լավը, որ ամենակիչը, ումից կսպասեի այս կյանքում, որ իմ համար այս ամեն ինչը կաներ, այդ մարդն էլ արեց։ Ու ես շատ շնորհակալ եմ քեզանից ամեն ինչի համար, բայց ամենակարևորը, որ ես հասկացա, որ կարիերայից բացի ավելի թանկ բան կա, դա ընտանիքն է։ Կամաց, ես քիչ վստում ա պատից կախած ժամացույցը։ Ամեն կտոցը ոնց որ ապացուցի, որ գնում ա քանի գնալով արագ, ոնց որ ասես մի թուրցիշ կա մե, որ դժվար ա, ինչքան է ուզես կանենք պարապ սարապ, լրվենք սա օրը, ծուխը ճարենք նախ օրը։